Խաղաղ բնակավայրերի թիրախավորման մասին են առավոտից հաղորդում և Կիևը, և Մոսկվան։ Ըստ ուկրաինական կողմի, երեկոյան ռուսները S-300 զինատեսակով հրթիռակոծել են Խարկովը, տուժել է 12 խաղաղ բնակիչ, այդ թվում լրագրողներ։ Ըստ Խարկովի մարզի ոստիկանապետի, 2 հրթիռ է արձակել ռուսական զինուժը հյուրանոցի և դրա հարևան շինության ուղղությամբ։ Ըստ ռուսական կողմի պնդումների, ուկրաինացիները ԱԹՍ-ների թիրախ են դարձրել Խերսոնի շրջանի որոշ գյուղեր, հաղորդվում է 1 վիրավորի մասին։ Ռուսների հաղորդագրություններում նշվում է, որ Նովիե Լագերիա գյուղի երկնքում 10 կամիկաձե դրոն է աշխատել։